Բարի գոս իրենի բարեկամներ, պատիվ ունեմ ձեզ ողջունելու Էգար ռեստորանային համալիրի այս գեղեցիկ և հյուրընկալ սրահում։ Այսօր մենք հավաքվել ենք այս գեղեցիկ սրահում տոնելու մի շատ սրբազան արարողություն, ծննդյան արարողություն։ Ինչու սրբազան? Որովհետև այսօրվա հոբելյանը դառնում է 40 տարեկան։ Ուրեմն, ձեր բարձր ծափահարությունների ներքո սրա եմ հրավիրում Տեր Եղնիկին, Առաջաններին, Գրիշա և Անգին։ Սիրելի բարեկամներ, այսօր գեղեցիկ և հրաշալի բախտավոր օր է խաթականների ընտանիքում։ Այսօր մենք տոնում ենք մեր հորեղբոր 40-ամյակը ծափահարություններ։ Սպասարկող անձնակազմը ինձ հուշում է, որ պատրաստ է խորովածը։ Ուստի, հիմա ներս կդերվի համով, հոտով, ավանդական, հայկական խորովածը։ Մենք սկսում ենք մեր տոնական գեղեցիկ երեկոն։ Եվ ուզում եմ ձեզ ընտրել, որ բոլորը բաժակ բարձրացնենք և իրար ասենք բարով տեսանք։ Բարով տեսանք, սիրելի բարեկամներ, թող բարի միշտի ձեր հոգիներում, ձեր օջախներում և այս գեղեցիկ սրահում։ Թող այսօրը լինի ամենաերջանի, ամենասրբազան, ամենագեղեցիկ և պայծառ օրերից մեկը։